Ալիևը այլ պարագայում գաղտնիք չի պահում եւ ասում է, սա մեր գործողություններն է, մենք մեր ուժով արել ենք, հպարտությամբ անելու ենք, մի հատ էլ հլը մեր մյուս երազանքի կետերն են, դա Զանգեզուրն է, Սևանն է, Երևանը։ Եվ Երևանն է լինելու։ Դրան կգնալու ենք եւ ընդհանրապես դրանից հետո Երևան Գյումրին խեն եղի չեն ուզում այդ դա զարմանալ։ Մի օր էլ երևի հերթ կասնի, որ կասի Գյումրին էլ է հին ադրբեջանական քաղաք։ Ողջունում ենք տարածաշրջանի տրանսպորտային ապաշրջանապակման նոված կառուցողական քննարկումների շարունակական առաջընթացը։ Այսինքն մենք ռուսները եւ ադրբեջանցիները կառուցողական քննարկում ենք տարածաշրջանում տրանսպորտային ապաշրջափակումը, դա երևի հենց Զանգեզուր վերադառնալու մասին է խոսքը։ Գիտեք, զարմանալին էստեղ մի բան է, արդյոք համանախագաները միջև այդ քննարկում են ունեցել, օրինակ, առնվազն լավ sense ասեմ Հայաստանի հետ։ Որով այն հայտարարությունը, որ այսօր միջ իրենց հայտարարությունից հետո լսեցինք Նիկոլ Փաշինյանից, ինքը պարզապես մեղադրեց Ադրբեջանի ոչ կառուցողական մոտեցումներին եւ որ Ադրբեջանն է տորպեդահարում։ Ապա կներեք այդ համանախագաներում լավ Ռուսաստանը հենց բանակցությունների մեջ է, իրանց համանախագահը չէր իմանում, որ Ադրբեջանն է տորպեդահարում։ Չէր կարող կիսվել նույն Ամերիկայի միացյալ նահանգների եւ Ֆրանսիայի ներկայությունից, որ գիտեք, բայց այդքան է կառուցողական չի այսօր Ադրբեջանը տորպեդահարում է ինչ-որ մոտեցումներով։ Պարզապես այստեղ այլ խնդիր է դրած իմ պատկերացմամբ, որ ողջունման խոսքը վերաբերվում է նրան, որ փորձեք էլի հայկական կողմի վրա ճնշումը շուրթալ զիջելու, որտեվ Ադրբեջանը ինչին պետք է տորպեդահարի։ Շնորհակալ հայկական կողմը երևի ինչ-որ պայման է դրել, որ կորիդոր չի լինի միջև սենց ինչ-որ մի հարց չլուծեք։ Օրինակ ասենք գերիների, դա չի դեմ ասենք, բայց պատկերացնում եմ, որ ինչ-որ դրա նմանատիպ մի բան է։ Այդ պարագայում կորիդորի նմաստ կտան, որտեղ չենք վերահսկի եւ այլն եւ այլն։ Ադրբեջանը երևի դա է պահանջում եւ ոնց հասկանալի Ադրբեջանը նաեւ բացահայտում է, որ դա Թուրքիային է հետաքրում։ Այսօր էլ ասաց, որ Հայաստանը պետք է սահմանադրությունում ինչ-որ փոփոխություններ անի, այլևս պահանջներ չունենա Թուրքիայի հանդեպ, որ այդ միջանց կաշխատի։ Այնպես որ ոնց որ թե քարտերը բաց հայտվում են, թե Ադրբեջանն ու Թուրքիան ինչ են պատասխանում։ Միջանց կիրենց է պետք, չէ՞։ Թուրքիան իրենց է պետք եւ իրենք ստանալու են իրենց պայմաններով։ Իրենք պատրաստ են, եթե պետք է, մեկ շաբաթ էլ, երկու շաբաթ էլ մի տարի էլ ժամանակ ձգեն, բայց Զանգեզուրը ամբողջովին ստանա։ Դա է իրենց պայմանը, ու իրենք դրան են գնում։ Իրենց պարզապես երկաթգիծը չի հետաքրում։ Այդ երկաթգիծը հլն է պետք է կառուցվի, ներդրումներ արվի, հլը պետք է ապրանք ունենա, որ այդ ամեն ինչի մեջ օգտագործեն եւ դնեն։ Սա պարզապես ազդեցության գոտիների ձևավորման խնդիրն է։ Համանախագահները խոսում են բոլոր ռազմագերիների եւ այլ ձերբակալված անձանց վերադարձի մասին։ Դա կարող է ազդեցություն ունենալ Ադրբեջանի վրա։ Դժվարությամբ։ Չմոռանաք, որ այդ նույն համանախագահները, որ Ադրբեջանը առաջորդվանից ասում է, որ հարց չկա եւ այլևս ձեր ծառայությունները պետք չեն։ Հա, այնպես որ Ադրբեջանն էլ լավ գիտակցում, որ այդ գործիքակազմը կամ որ ինքը ունի, հա, գերիներին օգտագործելը, ինչպես ընելու է ճնշում հայկական կողմի վրա, այնպես էլ ունենալու է ներազդեցություն իր վրա, որ ուրիշներին եթե պետք կլինի ճնշելու են իրեն։ Բայց դիտում եմ իրենք շատ պատրաստ են եւ հաշվարկել են։ Առնվազն Ալիևի կողմից զգացում է, որ իրենք շատ լավ հաշվարկում է իր գործողությունները, սկսած նույն պուրակից եւ ամեն ինչից, հա, ինքը ուշադրությունը շեղում է այնպիսի մի տարբեր խնդիրների վրա, որտեղ այդտեղ ինչ որ զիջումներ անելով այնուամենայնիվ կպահի այդ գերիներին եւ օգտագործելու է, եւ ես նորից եմ կրկնելու, դա մեկ անգամ չենք ասել, որ գերիներին հետ վերելու երկու ճանապարհ կա։ Կամ մենք պետք է հավասարազոր գերիների քանակ ունենանք այստեղ, ինչ նշանակում ազգովի պետք է որոշենք եւ իրա կատարածենք, ինչքան էլ դա մեզ դժվար չլինի, բայց այդքան գերի ձևավորենք, ինչ որ միտեղ Ադրբեջանցին եւ փոխանակում կատարենք, կամ մենք պետք է միջազգային հանրության շրջանակներում այնպիսի գործիքակազմ ունենք, որը իրական ցավ է պատճառելու։ Հայտարարությունները Ալիևին ցավ չեն պատճառում, նա պարզապես կարող է ապացուցել անցած իր նախագահության բոլոր ժամանակներին, որ ինքը թքած ունի բոլոր հայտարարությունների վրա։ Ինչի վրա կարող է ներազդել, եթե լինի անձնական սանկցիաների շրջանակ։ Արդյոք կկարողանանք հասնենք, որ իր հաշիվները, իր ընտանիքի հաշիվները, Ադրբեջանի հաշիվները այնպես կալանավորեն, որտեղ ինքը կզգա, որ ինքը խնդրեմա ունենալու։ Նոր այդ ժամանակ կարող է եւ
ինչ որ գործողությունների փորձի գնալ առնվազն բանակցային դա։ Այլ պարագայում ինքը օգտագործելու է գերիների հարցը շատ երկար եւ շատ դաժան մեր հանդեպ։ Մենք էլ պետք է գիտակցենք, որ թե ինչ պետք է անենք, որ կարողանանք այս խնդրի ի վերջո հասնենք դրա լուծմանը։ Երբ որ խոսում եք կոնստրուկտիվ երկխոսության մասին, դա ինձ մի քիչ բան է անում, մտահոգություն է առաջացնում կամ մի քիչ չէ շատ։ Ահա, բայց այնուամենայնիվ պետք է բանակցել, թե պետք չի բանակցել։ Բանակցությունները պետք են, իսկ ով ասել որ բանակցությունները պետքա չլինեն։ Բանակցություններ եղել են 91 թվականից, եթե տենց նույնիսկ 88 թվականից եթե նայենք, հա, նույն երբ որ կանչում էին Մոսկվա եւ օրինակ Պոլիտբյուրոյի նիստերը լինում, բանակցությունների ինչ որ մի ֆորմատներ եւ այնպես որ բանակցել միշտ է պետք, բայց արդյոք կոնստրուկտիվը ում տեսակետից։ Հիմա Արցախի հանրապետությանը ճանաչելու եք, վերելու եք սեղանի շուրջ եւ ասելու եք ձեր տեսակետները, ասեք կոնստրուկտիվ։ Թե օրինակ կոնստրուկտիվ ալինելու միայն համանախագաների տեսակետից, թե կոնստրուկտիվ պետք է լինի միայն կոնֆլիկտի մեկ կողմի համար։ Ամենց որ ես շատ ուրախ կլինեմ, երբ որ այս բարերից հետո մեր ինչպես որ փորձում էին նախկին տեքստերին ասեին դե բացատրեք, հիմա այդ նույն ձևի բացատրությունների մեջ հայկական կողմը ներկայացնի բոլոր իր մտածումները։ Ես հասկանում եմ կոնստրուկտիվ երկխոսություն, երբ որ սեղանի շուրջը նստած Արցախի հանրապետության ներկայացուցիչը հավասարուզորին, հիմա որտեղ կոնֆլիկտ ունի երեք կողմ։